44-օրյա պատերազմը թողեց հայտնի ու անհայտ ճակատագրեր, անուններ ու նկարներ, որոնք մարիա քաղաքի սրտում են։ Ցավով են խոսում բոլորն այն մասին, որ նկարներն ու ծաղիկներն ավելանում են ամեն օր։ Նրանց հսկում է հրետանավոր Ալբերտո Վանիսյանը, հրետանու հարվածին պատրաստ։ Հրաման արձակվել է Մարտադաշտում, իսկ այստեղ լռել է ոչ միայն զենքը, այլև ինքն ու իր ընկերները։ Փոխարենը խոսում են հայացքները ու նրանց հայացքներում կյանք փնտրողները, նրանք, որոնք ամեն անգամ վերածննդի հրապարակ ու մոտենում են, մի պահ գլուխները բարձրացնում, նայում բոլորին ու հետո խոնարհվում։ Ամենափոքրերն են միայն բացականչում, երբ նկարների շարքում իրենց հարազատին են գտնում, երկար նայում են, ավելի երկար լռում, հետո խոսում են այնպես, ասես այդ մի քանի վայրկյանում մեծացած լինեն, ինչպես դպրոցական Միհրանը։ Շուշի, ես վերա նկարը տեսնում, կարոտում, ես վերհիշում ավելի իմ կարոտում, ինքը իմ սիրելի ուժեղ հերոսն է։ Նրա կողքին հասակակիցներն են։ Խնապատի միջնակարգ դպրոցի ուսուցչուհի Մեդինա Մեժլումյանի ուղեկցությամբ հուշատախտակի մոտ են դպրոցի 10-ից 12 տարեկան տղանները։ Խոսում են, պատմում իրենց ճանաչած հերոսների մասին։ Ուսուցչուհու խոսքով երեխաներին ոչինչ բացատրելու կարիք չկար։ Բացատրելու ոչ մի կարիք չեղավ, նրանց ես ոչինչ չբացատրեցի, նրանք արդեն մոտեցել էին, մեկ-մեկ ուսումնասիրում էին, մեկն աբանում էին, ինչպես կարող է մեր հուշատախտակի մոտով անցնողը անպայման չթեքվել ու իր խոնարհումի տուրքը չմատուցել մեր զոհերին։ Պատերազմից հետո քաղաքացիների նախաձեռնությամբ Ստեփանակերտի վերածննդի հրապարակում ստեղծվեց այս հուշատախտակը։ Խնամքով են պահում նկարները, անձրևից պաշտպանված։ Հուշատախտակի պահպանմանը հետևում է Ստեփանակերտի քաղաքապետարանը, ասում է փոխքաղաքապետ Սամվել Ղուլյանը։ Երկու հատ հուշատախտակ ենք պատվիրել եւ այնտեղից հանել նախկին վթարված եւ ոչ բարվոք վիճակում գտնվող հուշատախտակները, կավելացնենք էլի հուշատախտակները, բայց կարծում եմ հետագայում քաղաքը նաեւ կունենա հիմնական հուշատանգարանի պես ինչ-որ մի տեղ, որտեղ պատմությունը եւ այդ հերոսների կատարած սխրանքները համապնդված կլինեն։ Իսկ մինչ այդ հուշատախտակը կմնա մարիա քաղաքի սրտում որպես հարգանքի ու խոնարհումի անկյուն։ Անահիտ Հարապետյան, Արցախ լրատվական։